Բարև ձեզ, սիրելի գաղափարակիցներ, սիրելի արթուն մարդիկ, սիրելի ընկերներ, ձեր աջակցությունը, ձեր միանալը մեր կողմից նախաձեռնված գործընթացներին գնալով ավելի շատանում, ավելի առարկայական ձև ու բովանդակություն ստանում։ Ես նաև ձեզ կոչ եմ անում մեր կողմից տեղադրված նյութերը անպայման տարածելուց դնել impeachment եւ արթունենք հեշթեգները, դրանք արդեն բավական, այսպես ասեմ, ակտիվ հեշթեգներ են դարձել եւ տեխնիկապես ավելի հեշտ է դառնում այդ ինֆորմացիան, որը մենք տրամադրում ենք, գտնել համացանցում, տարածել, մի խոսքով խնդրում եմ անպայման մեր կողմից տրամադրված ինֆորմացիան տարածելուց տարածեք impeachment եւ արթունենք հեշթեգներով։ Նախ մինչև բուն ասելիքին անցնելը ասեմ, որ մոտակա մի քանի օրերին կա լավ լուրի կանխազգում, ասենց ասեմ, հա, կապված մեր կողմից նախաձեռնված, մեր կողմից առաջ քաշված քաղաքական օրակարգի հետ։ Դա կլինի կտեսնեք, առաջ Աստված թող այդ ամեն ինչը լինի, դուք այդ մասին կիմանաք։ Մենք, ես եւ Էդգար Ղազարյանը գերակտիվ կերպով շարունակում ենք ամբողջ քաղաքական դաշտում ընդդիմադիր հատվածի մասին է խոսքը, impeachment-ի հետ կապված բանակցությունները, ինչպես արդեն ասել եմ, impeachment-ը դա միակ հնարավորությունն է, միակ տարբերակն է Նիկոլ Փաշինյանին հեռացնելու, այլ տարբերակ ուղղակի գոյություն չունի։ Ես բազմաթիվ անգամ լսել եմ տարբեր ընդդիմադիրներ փորձում են ասենց խոսույթներ բերել, որ impeachment-ը գործիքներից մեկն է, բան, անպայման հարցրեք բա մյուսը որն է այդ գործիքներից։ Երկրորդ գործիք ուղղակի գոյություն չունի, եւ այն մարդիկ, ովքեր որ ձեզ այդպես բան կասեն, ուղղակի ստախոսներ են։ Այս մասին մենք խոսել ենք, սրա մասին չեմ այսօր ուզում ասեմ։ Դուք նաև տեսնում եք, որ Էդգար Ղազարյանը հետևողականորեն փորձում է հանդիպի քպեական պատգամավորների հետ impeachment-ի թեմայով։ Այդ հանդիպումները սկսվել են 2 շաբաթ առաջվանից, այդ հանդիպումներից մեկին նույնիսկ ես գնացի աջակցող կարգավիճակում նաև Էդգար Ղազարյանի կողքին եղա։ Եվ դուք հանրությունը պարզ տեսնում է, ինչ, տեսնում է, որ քպեական պատգամավորները խուսափում են հանդիպել Էդգար Ղազարյանից։ Այդ նույն քպեական պատգամավորները, ովքեր ընդդիմադիր պատգամավորներին հաթաթ են տալի, գոռում են ազգային ժողովի բանում դահլիճում, ինչ-որ քֆուրներ են տալի, փորձում են նսեմացնեն, ստորացնեն եւ այլն, տեսել եք, չէ՞, այդ քպեական նույն քպեական պատգամավորներն են, ովքեր առյուծ են կտրում ընդդիմադիր պատգամավորների հետ շփվելու ընթացքում։ Ես այդ հարցը թողում եմ մի կողմ, որ այդ առյուծ կտրելու տեսարանները իրենք հիմնականում անկապ տեսարաններ են, այսինքն ոչ մի բան չունեն, արդյունավետություն բացարձակապես չունեն այդ գործողությունները, այդ խրոխտ հարցերը, որը ընդդիմությունը Յանեն փորձում է տա, իրականում քողարկում է իր անգործությունն, այսինքն որպեսզի չստացվի, որ իրանք այդտեղ լոկ շլրված են ու պրոստը աշխատավարձ են ստանում, իրանք տենց մերթ ինչ-որ տենց խրոխտ հարցեր են տալի, այս վերջերս արդեն հարցազրույցներում փաստացիորեն ընդունեցին մեր ընդդիմադիրները, որ իրանց ֆունկցիան պատկերացնում են Նիկոլ Փաշինյանին հարցեր տալու մեջ, այսինքն իրանք գլուխ են գովում մի բան է, որ տենց մենք տեսակ ինչ հարցեր տվինք, մենք ազգային ժողովում ենք, որ հարցեր տանք նայելով նրա ուղիղ աչքերի մեջ, կոմֆորտ զոնայից հանենք նրան, բացահայտումներ անենք բանի հանրության համար եւ այլն։ Էլ մի կողմ եմ թողում, որ այդ ամեն ինչի համար կարելի է պրոստը մոտ լրատվամիջոց բացել ու այդ բացահայտումները անել։ Մի կողմ եմ թողնում այն հանգամանքը, որ
այն աղետները, որը բերում է Նիկոլ Փաշինյանը, դա բերում է բացահայտ, այսինքն ոչ մի բան բացահայտելու կարիք չկա։ Բացարձակապես, ասեք, իջը Արցախը թաքուն հանձնեց, պատերազմը թաքուն կրվեց, այդ զոհերն էին, ինչն էր թաքուն, սա աղել ժողովրդի աչքի առաջ եղել եւ հետեւաբար, եթե այն ինչ եղել է հրապարակային եւ բաց, այդ ստորություններն ու տականքությունները թաքուն չեն եղել, դրանք բացահայտման կարիք բացարձակապես չունեն։ Ուղղակի ընդդիմությունը իր անգործությունը այսօրվա այս պահի դրությամբ եւ իր էրոտիկ ֆանտազիաները, սպասումները 2026 թվականի ընտրություններին, որ մի քանի հատ մանդատ փախցնի, այդ քողարկումը յանիմ տես լուրջ գործ են անում եւ ինչ-որ բացահայտումներ են անում։ Ինչևէ, դուք բոլորը ականատես եք լինում, թե այդ յանիմ ընդդիմադիրների այդ խրոխտ բացահայտումների ժամանակ ոնց են ազգային ժողովի ԿՊ-ական падգամավորները թքում մրում ընդդիմադիր падգամավորներին։ Բոլորիդ աչքի առաջ է տեղի ունենում այդ ամեն ինչը։ Ոնց է, ասենք, ԿՊ-ական падգամավորը դահլիճում նստած ընդդիմադիր падգամավորին, ում որ դուք ձայն եք տվել, որ Յանիմ պիտի Նիկոլին հեռացնի, բանը անում, իր անուն ազգանունի վրա կայֆավատ է լինում, էլի, ասենք, այդ մարդը տենց խելոք նստած լսում է այդ ամեն ինչը։ Ոնց են, ասենք, ընդդիմադիր падգամավորներին այդ ախրոնիկներով քաշ տալի այդ ամբիոնից ներքև, հետո սաղով հարձակվում են, որ խփեն, բան ինչ, այդ սա տեսել եք, չէ՞ դուք։ Այսինքն ստացվում է, որ ԿՊ-ական падգամավորները լկտի, անպատիժ, բան, սենց ինչ-որ կերպարներ են։ Բայց ոնց է լինում, որ այդ նույն լկտի անպատիժ այդ դուխով, այսպես ասած, падգամավորները ԿՊ-ական կուրկուրի ձակ են դառնում Էդգար Ղազարյանի հետ հանդիպման ժամանակ։ Ոնց է լինում, այսինքն այդ նույն բանը իրանք եթե այտենց դուխով են, այտենց ինչ-որ նվաստացնող են, հսկա ջարդող, վիշապ խեղդող, ես իմ ովքեր են, որ մեր ընտրություններին սպասող ընդդիմությանը տենց ոտիտակ են տալի, նվաստացնում են, հա նույն Էդգար Ղազարյանը մի հոգի է, տենց ֆիզիկապես շատ ավելի թույլ է, քան շատ ու շատ падգամավորներ, կարան գան տենց նույնը անեն Էդգար Ղազարյանի գլխին։ Ինչն է տարբերությունը, ինչ են փախնում, բա Ջորջ ջան, այս հարցը ձեզ չի հետաքրքրում։ Ինչ են ԿՊ-ական падգամավորները, եթե տենց իրանք էդ են, իրանք տենց անպատիժ են բան եւ այլն, կարան գան, ասեն, «Դու լսի արա Էդգար Ղազարյան, որ вообще դու ով ես, բաց sense բաներ անեն»։ Կարան, չէ՞։ Բա ինչի չեն անում։ Այդ հարցը ձեզ չի հետաքրքրում, ժողովուրդ ջան։ Այդ հարցի պատասխանը հետեւյալն է։ Էդգար Ղազարյանը ներկայանում է ԿՊ-ականների հետ հանդիպմանը ոչ թե պաթոսային ապուշ ճառերով, այն որ հելնում են ազգային ժողովի ամբիոնից հիմարագույն ճառեր են, հայոց հպարտ, սենց ոչ թե սենց եզություններով է ինքը ներկայանում ԿՊ-ականներին, այլ փաստարկներով, արգումենտներով։ Ինչն է այդ փաստարկը, հա, ձեզ ասեմ, որ ինչից են փախնում ԿՊ-ականները։ Բանն այն է, որ երևի տեսել եք Էդգար Ղազարյանի ձեռքին կա թղթապանակ։ Այդ թղթապանակի մեջ հավաքված են հետևյալ փաստերը. կառավարության ծրագրից, կառավարության գործունեության շեղումները։ Սրանք սահմանադրական նորմեր են, այսինքն եթե այս սահմանադրական նորմերը չլինեին, մենք կլինենք միապետություն, մենք կհրճակենք Նիկոլին թագավոր, տենց հանգիստ կապրենք, ասենք օրինակ Քուվեյթում, ասենք օրինակ, որտեղ միապետություն է, այնտեղ չկա այս բանը, այնտեղ չէր կարա Էդգար Ղազարյանը պապկով գնալ ասել Քուվեյթի էմիրը շեղվել է կառավարության ծրագրից, որտեղ կառավարությանը իշխանություն տալիս են, այսինքն գործադիրում նշանակում են իր ծրագրի համաձայն, դա սահմանադրության մեջ է գրած, ժողովուրդ ջան։ Եթե կառավարությունը իր ծրագրից շեղվում է, հասկանում եք, ուրեմն այդ կառավարությունը ըստ սահմանադրության ենթակա է փոփոխման։ Հիմա Էդգար Ղազարյանը որ գնում է ԿՊ-ականների հետ հանդիպման, ԿՊ-ականները շատ լավ գիտեն, որ Էդգար Ղազարյանը պաթոսով բաներ, էշ բաներ, ձեր աչքին թոզ փչելու համար բաներ, հարգելի հանրություն, չի ասելու։ Ինքը չի բան անելու, արևաճարժան շափայել ինչ-որ բաներ պսևդո հայրենասիրական ինչ-որ եսիմ ինչ էր խոսալու, որ իրանք էլ վեկալեն, ճպստեն, ասեն, չգիտեմ, տականք, եսիմ ինչ բան, ասենց գնա։ Էդգար Ղազարյանն իրանք չեն կարող ասեն, դու թալանել ես կամ ես ոչ մի բան չեն կարող ասեն։ Հետևաբար խոսակցությունը պետք է ընթանա փաստարկների շուրջ Էդգար Ղազարյանի բերած։ Իսկ այդտեղ ԿՊ-ական падգամավորը ունի ընդամենը երկու տարբերակ։
կամ ինքը այդ փաստարկները, դրանք փաստեր են, դրանք սահմանադրության հղումներ են։ Հասկանում եք, դրանք բաներ չեն։ Օդից վերցած բաներ չեն։ Դրանք օրենքն է պահանջում այդ ամեն ինչը։ Կամ իրանք պետք է ասեն, որ մենք թքած ունենք սահմանադրության վրա, որը հանցագործություն է, որը իրանց ուղիղ կերպով դարձնելու է հանցակից Նիկոլ Փաշինյանին, ուղիղ հանցակից, այսինքն այստեղ մենք արձանագրել ենք, որ գործ ունենք հանցագործ խմբավորման հետ, որտեղ ամեն մի անդամը ունի իր դերակատարում, այսինքն հավաքվել են հանցագործներ, իրանց մեջից ընտրել են այդ հանցագործների բանդայի ղեկավար, դրել են ու ոտնահարելով օրենքները զորով իշխում են մեզ։ Կամ տենց պետք է արձանագրեն այդ ԿՊԱ-կանները։ Կամ ուղղակի պիտի սուփուս ընդունեն այդ փաստերը, փաստարկները եւ ստորագրեն իմպիչմենտի թղթի տակ։ Որովե բարդ բան չկա այստեղ։ Երկու տարբերակ ունի ԿՊԱ-կանը Էդգար Ղազարյանի հետ հանդիպան ժամանակ։ Այդ պաթոսները, այդ որ ընդդիմությունը ձեզ բան անում, ձեզ փորձում է մոլորեցնի, անեմ շատ լուրջ գործեր են անում, իրանք շատ լուրջ տղեկ են, էլի շատ լուրջ տղեկ են, տենց եւ այլն։ Իրականում ես չեմ պատկերացնում որևէ լուրջ մարդ, ով որ իմպիչմենտից փախնի, տենց էլի, ոնց որ հիմա ընդդիմությունն է այս պայդրությամբ փախնում։ Եթե իրանք դες լուրջ տղեկ են, թող ուրեմն այդ նույն լուրջ օրակարգին կպնեն։ Այս նույն բանը կարա անի ցանկացած ընդդիմադիր падգամավոր, ով որ այնտեղ ազգային ժողովում այդ ԿՊԱ-ականներին տեսնում, այս Էդգար Ղազարյանը ինչ որ մի հատ եսիմինչ գյուտ չի արել, էլի։ Էդգար Ղազարյանը հավաքել է սահմանադրության դրույթները, կառավարության ծրագիրը դες դրել է պապկի մեջ, ասում է եկեք դե տեսնեմ ինչ եք անում ախպեր, կամ ընդունեք, որ դուք հանցագործ, հրապարակային ընդունեք, որ դուք հանցագործ խմբավորում եք, կամ միացեք իմպիչմենտին, այսինքն արեք ձեր օրենքով նախատեսված գործընթացը։ Այս է ամբողջ պատմությունը։ Դրա համար, քանի որ ասելիք չունեն ԿՊԱ-կանները, եւ իրանք եթե ներկայանան, իրանք պրոստը խայտարակ կլինեն հանրության առաջ, որովհետեւ դժվար է լինելու էլի ընդունել, որ իրանք հանցագործ են։ Դրա համար բան են անում, փախտում են այդ հանդիպումներից։ Հավատացնում եմ, այդ փախուստները երկար տևել չեն կարող։ Սա էս ինչ անում է Էդգար Ղազարյանը, անում է հատուկ նրա համար, որպեսզի հանրությունը սա տեսնի, այսինքն սա ցուցադրական ակցիա է, այսինքն ասում է ախպեր, տեսեք, այս մարդիկ ասում են քաղաքացիներ ջան, եկեք հանդիպենք, ես որպես քաղաքացի ասում եմ գալիս եմ ախպեր։ Գալիս է հասնում ազգային ժողով, իրենք թռնում են այդ հանդիպումից։ Հասկանում եք, նախաձեռնությունն է դաժե ԿՊԱ-ականներին այդ հանդիպման։ Ես որպեսզի դրա համար շատ պարզ լինի, թե ինչքան իրանք կփախնեն այդ հարցերի պատասխան տալուց։ Դա իհարկե ժամանակի հարց է, որովհետև եթե այսօր Էդգար Ղազարյանն է մենակ գալի, վաղը կարող է ես ու Էդգար Ղազարյանը երկուսով գնանք։ Մյուս օրը կարող է միասին, ասենք, արթունենք շարժումով, հելնենք, ասենք, մի 30 հոգով գնանք։ Այն մյուս օրը կարող է մի 100 հոգով գնանք։ Այն մյուս օրը կդառնանք մի 1000 հոգով կգնանք։ Այն մյուս օրը կարող է 10000 հոգով կգնանք, որովհետև ի տարբերություն ընդդիմության միջև հիմա արածների, մենք գիտենք ուր ենք գնում։ Մենք գիտենք ինչի համար ենք գնում։ Ոչ թե Հավայի ժողովրդին հանում ենք փողոց, ասում ենք հելեք հələ ժողովուրդ մի հատ փողոց, մենք ձեզ կասենք խի ախպեր։ Մենք այդպես բան թույլ չենք տա ժողովրդին խափենք, բան անենք։ Մենք այդ կարևորության զգացումը չունենք մեր կյանքում, ոչ ես, ոչ Էդգար Ղազարյանը։ Մենք մեծ կարևոր չենք զգում, էլի, որ տենց լիքը ժողովուրդ հավաքվում, մեր ինչպես ընդդիմության շատ հռետորների դեպքում ալում հիմարագույն ելույթները լսացնեմ ժողովրդին։ Եթե ես բան ունենամ ասելու, սա լայվի կնոպ են սխմել եմ, ձեզ ասում եմ պարտադիր չի, ձեզ հավաքեմ փողոցում, ես այնպես լուրջ դեմքով կանգնեմ, հելնեմ ասեմ եսի ինչ, ինչ-որ բաներ խոստանամ, հետո թռնեմ, բան, հետո ասեմ մտնում եմ մարզերը հանդիպման, հետո երկու ամիս հետո ասեմ ժողովուրդներ մեղավոր որ չէի լավ, դες բաներ չեմ անելու ես, ոչ ես, ոչ էլ Էդգար Ղազարյանը։ Եթե կոնկրետ անելիք ունենանք մենք ժողովուրդ ջան իրար այդ ժամանակ նախ անելիքը կասենք նախապես, կասենք, այսինչ բան ենք անում, ով ազատ ժամանակ է ցանկություն ունի, թող գա մասնակցի։ Եթե չենք ունենա, մենք ոչ մեկի ոչ իր գործից կկտրենք, ոչ իր կյանքից, կենցաղից կկտրենք, ոչ էլ ինչ-որ մեկին անհարմարություն կփորձենք պատճառենք քաղաքում։ Ժողովրդի մասով ես մի հատ առանձին լայվ կանեմ, թե ինչ դերակատարում է ունեցել ընդդիմության համար հատկապես ժողովուրդը,
ինչ կոչերով են ժողովրդին հանել փողոց եւ ոնց են փորձել ժողովրդի վզին թողեն իրանց ձախողումները, իրանց կոնկրետ ձախողումները։ Քանի որ ես արդեն ամենասկզբում ասացի նաեւ լավ լուրերի ակնկալիքներ կա, դրանով է պայմանավորված մի քիչ որ այս վերջերս եթեր չէի բանանում, որտեվ չէի ուզում որոշակի գործընթացներ կա, չէի ուզում դրանց վրա ազդեի, շատ հնարավոր է մենք մինչև այս շաբաթվա վերջ ունենանք դրական լուրեր, դրական ինչ-որ տեղաշարժեր impeachment-ի հետ կապված։ Դրա համար այս շաբաթ նույնիսկ Արթուն ենք շարժման հերթական հավաքը չարեցին, 4-7 օրերի ավանդական դարձած, ըստ էության դա այս լուրերի հավաքելուց հետո կանենք երևի հաջորդ շաբաթվա մեջ արդեն նորմալ լուրջ նորություններով։ Սա էր իմ ասածը, առանձնապես ինչ-որ բան չունեի ասելու, Ժորժ ջան, հետևեք մեր էջերին, մեր էջերով մենք առաջի ձեռքով ձեզ տեղեկացնենք impeachment-ի շուրջ ընթացող բոլոր գործընթացներին, կրկին անգամ հիշեցնեմ, որ Հայաստանի քաղաքական օրակարգում կա Նիկոլին հեռացնելու միայն մեկ տարբերակ, դա impeachment-ն է։ Երկրորդ տարբերակը ուղղակի չկա։ Գոյություն չունի երկրորդ տարբերակը։ Բոլոր այն ընդդիմադիրները, ովքեր որ ձեզ կասեն, որ impeachment-ից բացի այլ հնարավորություն կա Նիկոլ Փաշինյանին հեռացնելու, հանգիստ արձանագրեք, որ նրանք անամոթ ստախոսներ են եւ հաջորդ ընտրությունների ժամանակ, եթե դրանք կլինեն, այսինքն դրանք արդեն կլինեն, ձեր քվեով կոչ եմ անում ձայն չտալ անամոթ ստախոսներին, ովքեր ձեզ այսօր խաբում են, հետեւաբար վաղն են խաբելու եւ խաբելու են միշտ։ Իսկ եթե խաբողին խաբողով ենք բանանում, այնա խաբում է Նիկոլ ախպերին, լավ էլ խաբում է ընդ որում, լավ այնց ված չի խաբում էլի, ասենք այս խաբողին այն խաբողով եթե դες կայֆում եք, ինչ ասեմ, դա արդեն ձեր ճաշակի գործն, արդեն ճաշակի հարց է, թե որ խաբողին եք դուք նախընտրում, ասենք ստախոս Նիկոլին, թե ստախոս ինչ որ ընդդիմադիրի, դուք արդեն ճաշակի հարց է։ Մեր ընդդիմադիր պատգամավորները փորձում են ընդհատականացնել, հույս ունեն, որ Ժորժ ջան, որ հեսա արձակուրդներ կերենք թռնեն, իրանք կանհետանան քաղաքական մակերեսից եւ կվերադառնան աշնանը ձեզ թազա ստերով, խափոյփայություններով կերակրելու համար, ինչը մենք իհարկե թույլ չենք տա։ Այդ մինչև հիմա ինչ տեղի է ունենում, ուզում եմ ձեզ հավատացնեմ Ժորժ ջան, որտեղ post factum ես դրանից կպատմեմ ձեզ, ամեն ինչը տեղի է ունենում, այնց ոնց որ մենք նախապես պլանավորել ենք, այսինքն ոչ մի շեղում այս պահի դրությամբ մեր ծրագրից այս բացարձակապես տեղի չի ունեցել։ Մենք շատ լավ գիտենք ում հետ գործ ունենք, թե իշխանության պարագայում, եւ մենք շատ լավ գիտենք, թե ում հետ գործ ունենք, թե անգործության մատնված ընդդիմության պարագայում, որով ամեն կերպ պայքարում է ոչ թե Նիկոլին հանելու համար, այլ ոչ մի բան չանելու ու լիքը փող ստանալու համար։ Այդսեղ գիտենք, այսինքն չէ որ մենք դա ես զարմացել եմ։ Ես հասկանում եմ դուք շատերը ձեզանից ինձ գրում են զարմացած, ապշած, բա մենք չգիտեինք, որ սրանք սենց են, նենց են, դա արվեց, որ դուք էլ իմանաք։ Հիմա մեզ մնում է, այսպես ասեմ, այս երկու օրվա մասին, մինչև այս շաբաթվա վերջի մասին է խոսքը, այս սպասումները հասկանանք ինչ արդյունավետությամբ կլինեն, այս պայդրությամբ թեժ ակտիվ բանակցային գործընթաց է տեղի ունենում ընդդիմության ներսում Նիկոլին փոխարինող անցումային վարչապետի տեխնացուի ընտրության համար։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ ես համարյա վստահ եմ, որ այդ արդյունավետ է լինելու այդ բանակցությունները եւ մենք վերջապես արդեն առաջին քայլն ենք անելու ու impeachment-ի գործընթացը ի վերջո տեսանելի ապագայում լինելու է արդեն գործնական նախաձեռնություն, մենք բոլորս այդ առումով նաև անելիք ունենք, գործ ունենք անելու։ Ոչ թե գաք ձեզ կանչենք, որ դուք գաք sense նայեք, թե Մալյան Նարեկը ինչ հանճարեղ ելույթներ է ունենում փողոցներում, այլ իրականում գործ ունենք անելու, ոնց որ այդ մասով արդեն առանձին ձեզ լայվ կանեմ եւ ոչ միայն ես եւ ոչ միայն լայվ
մանրամասն այդ մասին մենք խոսանք, կհասկանանք։ Լավ եղեք Ժողովուրդ ջան, ամեն ինչ արտակարգ է, այս պահի դրությամբ impeachment-ի գործընթացի մասին եմ ասում, կողքից անիմաստ այդ վնգստոցներին, այդ եկեղեցու դեմ բան եւ այլն, այդ դրանց ուշադրություն դարձեք, դա շատ կանխատեսելի է, ես նույնիսկ բանտից 2 տարի առաջ այդ մասին հայտարարել եմ փաստաբանից միջոցով հայտարարություն եմ տարածել, որ եկեղեցուն դեմ իրանք ունեն շատ մեծ կռիվ ու եկեղեցու ոչ միայն որպես կրոնական կառույց, իրանք կռիվը եկեղեցու դեմ պայքարը որպես ավանդույթի կրող։ Այդ մասին մենք ավելի ուշ կխոսանք, ավելի մանրամասն կխոսանք, հիմա ձեր թույլտվությամբ կենտրոնանանք արդեն մեր կոնկրետ անելիքների վրա։ Լավ եղեք, կհանդիպենք։